ժողովուրդներ ջան, ինչպես տանում ենք Արտուշի մամային, թե համար ինքը լավ բնիկ է։ Կնեք։ Տեսեք, ես աչքից նորից եմ նույնը կարդում։ Տեսեք, դե, այսինց մի հատ լավ, սենց մի հատ գիրք են տվել Մարենին։ Հետևը բան ա գրած, ինչ որ սենց դրա Մերթոց Մաշտոցը։ Տեսեք, դուք կարող գնեք, տեսեք, այսքան, որ եթե ինձ ձեր մամաները չի թողնում գնաք դուրս, մի գնացեք։ Ուղղակի, եթե այ կոշիկը թաքնում ես, ձեր մաման ասում է, չէ, մի գնա։ Իրան մի արեք։ Ձեր մայրիկը ասում է, մի գնա, չգնաս դուրս, չէ, նստալու ես դասաներ։ Մայրիկը հենց առավոտ ասեց, քլին ցելը գնալու ես դուրս, բայց մայրիկը տենց է փոշման ասեց, ոչ, չանես։ Բայց սենց հավասար լիքը գրքեր են, նայեք։ Երեխեքը դե вообще եկել են գրք են վերցնում, այսենց։ Գրադարանից։ Գրադարանից ինչ որ սենց բան ա գրած, Մարենի երկրորդ դասարան, քանի որ ես երկրորդ դասարան, դասարանը հինգերորդ, հա։ Դպրոցը։ Դպրոցը հինգերորդ դասարանը։ Հինգերորդ դպրոցն է։ Երկրորդ եմ։ Երկրորդ դասարան։ Երկրորդ դասարան եմ։ Հինգերորդ դպրոց։ Դե այստեղ ինչ որ բան ա, Ինչ որ կարդա արդեն։ Գրադարան ինչ որ կա, երեխեքը բան են գրում, հեսա գրում են, Կարդում են, և սովորում են։ QR կոդով ինչ որ բան կա, ձեր մամաներին ասեք, որ այս QR կոդներից իրանք ունենան։ Նկարում եք, ժողովուրդ, ով չհասկացած, որ իմ մայրիկի մլոկեր ա, Մաման ի՞նչ ա։ Մի հատ բարև դու։ Ի՞նչ ա մաման։ Բարեկամ, մի հատ բարև։ Ի՞նչ ա մաման։ Բարեկիր։ Նկարում։ Բլո։ Բլոգեր։ Մի հատ բարև դու ժողովրդին։ Ողջույն, ողջույն։ Մատով։ Ձեռքով։ Դե դասդ կարդամ։ Դե։ Արսան ժողովուրդը նայեցին։